Ողբերգական դեպք է տեղի ունեցել Սյունիքում։ Ոստիկանությունը տեղեկություն է ստացել, որ Գորիս բժշկական կենտրոն են տեղափոխվել երկու անչափահաս։ Վիրավորները Սյունիքի մարզի բնակիչներ 17-ամյա Գուրգեն Գ-ն և 17-ամյա Արմեն Յ-ն են։ Պարզվել է, որ նրանք Գորիսի Խորենացու փողոցում սահնակով սահելիս բախվել են ճանապարհի եզրին տեղադրված քարե արգելապատնեշին։ Հունվարի 16-ին գիշերը ժամը 2-ի սահմաններում Գորիսի Ակսել Բակունցի անվան թիվ 1 դպրոցի սան Գուրգեն Գ-ն վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է։ Դպրոցը ցավակցություն է հայտնել 17-ամյա Գուրգենի ընտանիքին։ Խոր ցավով ու սրտի կսկիծով հայտնում ենք, որ կյանքից անժամանակ հեռացել է մեր դպրոցի աշակերտ Գուրգեն Կարենի Գրիգորյանը։ Մի լուսավոր ժպիտ, մի չավարտված երազ, մի կյանք կիսատ մնացած։ Այս անդառնալի կորստի պահին մեր մտքերն ու աղոթքները նրա ընտանիքի, հարազատների և ընկերների հետ են։ Հիվանդանոց տեղափոխված մյուս տղայի՝ Արմենի առողջական վիճակը այս պահին գնահատվում է ծանր։